Ողջույն, հարգելի հետևորդներ, ես Ստեփանավան քաղաքի բնակիչ Էրիկ Եղինյանն եմ։ Ցանկանում եմ իմ հետևորդներին տեղեկացնել, որ ես մասնավոր մեղադրանքով քրեական հայց եմ ներկայացրել Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարան Ստեփանավան քաղաքի Աշոտաբերդ թաղամասի 9-րդ շենքի բնակիչ Գայանե Աղաջանի Հովհաննիսյանի դեմ, վերջինիս կողմից իմ հասցեին հնչեցված սպառնալիքների և անպարկեշտ արտահայտությունների համար։ Դատարանը արդեն իսկ վարույթ է ընդունել իմ քրեական հայցը և դատական նիստը նշանակված է նոյեմբերի 20-ին ժամը 17-ին Սպիտակ քաղաքի դատարանում։ Հիմա ցուցադրում եմ իմ քրեական հայցը վարույթ ընդունելու մասին Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արմեն Շիրոյանի կողմից կայացված որոշումը։ Սույն քրեական վարույթով ես ունեմ տուժողի դատավարական կարգավիճակ, իսկ Գայանե Աղաջանի Հովհաննիսյանը ունի մեղադրյալի կարգավիճակ և դատական նիստի ժամանակ ես դատանին միջնորդելու եմ մեղադրյալ Գայանե Հովհաննիսյանի նկատմամբ խափանման միջոց կիրառել, և դա կքննարկվի դատական նիստի ընթացքում։